Մարտին Սամսոնյան, այսօր խորհրդարան առաջին ընթերցման ընդունեց Սամնադրական դատարանի դատավորներին վաղաժամ կենսաթոշակի ուղարկելու մասին նախագիծը, ենթադրվում է, որ վաղն էլ երկրորդ ընթերցմամբ կընդունվի, խորհրդարան այն ընդունեց Իմքայլ Խմբակության ձայներով, ընդդիմությունը դեմ էր, և սրանից հետո դուք դեպքից հետո, հակվիարկությունից հետո Facebook-ի ձեր էջում գրել էիք, որ բազմակարծությունը սպանվեց, հա, զոհվեց, ինչու զոհվեց բազմակարծությունը այս կոնտեքստում։ Ես կարծում եմ, որ շատ հետաքրքիր քննարկում է լինելու, իհարկե քննարկումը հետաքրքիր էր, և մենք մեր հակափաստարկներն էինք բերում շատ հանգիստ կերպով մեր մոտեցումները, և ասում էինք, թե ինչու ենք դեմ այս նախագծին։ Հետո ԱԺ նախագահության մակարդակով սկզբում փոխոսնակի, որը մոտեցավ Ամբիոնին, ասաց, որ բավական է միկրոֆոններ ծռեք, հետո ազգային ժողովի նախագահ ինչ-որ հայտարարություն արեց, որ այնպիսի տպավորություն ստեղծվեց այդ հայտարարություններից, որ ազգային ժողովը դա մի մարմին է, մի ատար մարմին է, մեկ ուժի մարմին է, և մենք պետք է այդպես գլուխներս կախ լսեինք, թե ինչպես էր զեկուցում պարոն նախարարը, և չբերեինք մեր հակափաստարկները։ Եվ ես այսօր պարզապես իմ տպավորությունն էր այնպիսին, որ բազմակարծություն չկար պարլամենտում, և իշխող ուժը մեզ վրա ճնշում էր գործադրում առայն, որ դուք պետք է ընդունեք մեր փաստարկները և վերջ։ Ես կարծում եմ, դա սխալ է, որովհետև ընդհանուր մեր փաստարկների վերաբերյալ այդ մոտեցումը շատ կոշտ էր և շատ անհանդուրժող, այդպես չպիտի լինի։ Իշխանությունը դատավորներին առաջարկում է վաղաժամ կենսաթոշակի գնալ, և գիտենք, որ սա իշխանությունների առաջին քայլը չէր, որ միտված էր Սամնադրական դատարանը կազմալուծելուն, այսպես ասած, և ասում են, որ եթե սա էլ չհաջողի, իսկ Սամնադրական դատարանի դատավորները նշում են, որ վիրավորական է իրենց համար վաղաժամ կենսաթոշակի գնալ, ապա հաջորդ քայլը մնում է 2020 թվականի Սամնադրական բարեփոխումները, ինչին Լուսավոր Հայաստանը մինչ այս պահը դեմ չի արտահայտվել։ Այս կոնտեքստում դուք տեսնում եք հարցի լուծումը Սամնադրական փոփոխությունների միջոցով, և որը կլինի ձեր դիրքորոշումը։ Մենք ոչ միայն դեմ չենք արտահայտվել հարցի այդ տարբերակի լուծմանը, այլ նաև մենք ենք առաջինը մատնանշել, որ այլևս սպառված են բոլոր ուղիները Սամանադրական դատարանի որպես ինստիտուտ բարեփոխմանը, և դա պետք է անել միայն Սամանադրական փոփոխությունների միջոցով, այլ ճանապարհ չկա, և դրա մասին նաև խոսեցինք այսօր, երբ ներկայացվում էր նախագիծը, երբ օրինակ մեր գործընկերները մեզ ասում էին, լավ, ձեր ուզածն ինչ է, ինչ անենք, համ ասում եք բարեփոխենք, համ էլ չեք ասում ինչ անենք։ Այսինքն դա տարական, նորից պետք է ասեմ, որ հերթական մանիպուլացիան էր առայն, որ հա, ուզում եք բարեփոխեք, բայց չեք ասում ինչ անեք։ Մենք ասել ենք, դուք ինչ պետք է անեք, դա պետք է փոխել Սամանադրական փոփոխությունների արդյունքում։ Հակառակ դեպքում հիմա նաև նախարարն է ասում, նրանք խոչընդոտեն Սամանադրական դատարանի նոր մոդելի ստեղծմանը։ Ինչ նոր մոդել, արդյոք իշխանությունը նոր մոդել է հիմա առաջարկել, և այդ մարդիկ խոչընդոտում են այդ մոդելին։ Եթե պարոն նախարարի նկատի ունի, որ հանեն իրեն հին մարդկանց, բերեն իրենց մարդկանց, դա պիտի լինի նոր մոդելը, դա նոր մոդել չի լինելու, դա հակառակը, այդպես վտանգելու ենք Սամանադրական դատարանի անաչառությունը, և քաղաքական մարմնից Սամանադրական դատարանը թևակոխելու է նոր թավշյա քաղաքական դարաշրջան, այսպես ասած։ Այսինքն մենք սրանով ընդհանուր համակարգի հարցը չենք լուծում, և սա նաև հասկանում են մեր գործընկերները, սակայն չգիտեմ ինչ հաշվարկներով նրանք շտապում են, և սա բերելու է շատ, ես կարծում եմ, վատ հետևանքների, այն առումով, որ իսկապես մենք ունենք լուծման իրավական ճանապարհներ, մենք ունենք ժամանակ, բայց մեր գործընկերները այս հարցում շտապում են։ Այն հարցերում, որ հարցում պիտի շտապեն, չեն շտապում, օրինակ ներդրումներ, տնտեսության հզորացում, պետ բյուջեի նոր եկամուտների ավելացում, այս հարցում իրենք չեն ասում, են մենք կայունություն ենք սիրում, բայց իրավական հարցերում իրենք շտապում են, չգիտես ինչու, և տալիս են աչքի տեղնը, լունքն են հանում։ Դուք մտավախություն ունեք, որ Սամնադրական դատարանի դատավորները
կարող են փոխարինվել, այսպես ասենք, հա, իշխանություններին ավելի հոգեարազատ մարդկանցով։ Այո, ես ունեմ նման մտահոգություն, որովհետև ամեն ինչ տանում է դրան, և դա նաև փաստում է այն, որ հիմա օրինակ սահմանադրական դատարանում Վահե Գրիգորյանը, որը իշխանությունների ցանկալի անձն էր, սակայն նա հիմա հայտնվել է սահմանադրական դատարանում, նիստերին չի մասնակցում, գործ չի անում, այսինքն իր հիմնական լիազորությունները որպես սահմանադրական դատարանի դատավոր չի կատարում, և իշխանությունը դրա վրա աչք է փակում։ Սելեկտիվ է ըստ ձեզ, երբ խոսքը միայն սահմանադրական դատարանի դատավորների մասին է, և մյուս դատարանների դատավորների նույն մեթոդը չի առաջարկվում վաղաժամ կենսաթոշակի գնալու համար։ Ես այսօր իմ խոսքում նշեցի, որ այո, կան մոտեցումը, որ ժողովուրդը ոչ դատարաններին չի վստահում ընդհանուր, եկեք փոխենք այդ բոլոր դատավորներին, ինչու նրանց չեն ուղարկում կենսաթոշակի, վաղ կենսաթոշակի, եթե կարող ենք նրանց էլ ուղարկենք, այսինքն կան այլ համակարգեր, որտեղ մնացել են հին մարդիկ, նաև ասեցի հաշվե քննիչ պալատ, դատախազություն, ինչու նրանց չեն ուղարկում վաղ կենսաթոշակի, ինչու հենց սահմանադրական դատարանի, հա դուք ասում եք ճգնաժամ, կամ մենք չհասկացանք այդ ճգնաժամը ինչու՞ն է, որովհետև սահմանադրական դատարանը մինչև այսօր ինչ որոշում կայացրել, այդ որոշումների հիման վրա մենք էստեղ օրենքներ ենք ընդունել, եթե ճգնաժամ լիներ, մենք այդ օրենքները կընդունենք, եթե այնտեղ կամ մեկով ստեղծել այդ ճգնաժամը, որ դառնա սահմանադրական դատարանի նախագահ և փոխի հներին, բերի իր ընկերներին կամ վստահելիներին, այդտեղ արդեն կարծում եմ, որ դուք ստեղծում եք այդ հարցով ճգնաժամ, բայց ընդհանուր սահմանադրական դատարանը գործում է այնպես, ինչ որ կա։ Եվ ամեն դեպքում տարակուսելի է ձեզ համար, երբ մեկ տարի գրեթե շարունակ ճգնաժամ չի լինում և հանկարծ առաջանում է ճգնաժամը։ Տարակուսել է այն առումով, որ դա սկսվեց ինչ-որ պրոցեսների արդյունքում, այսինքն սկզբում չկար ճգնաժամ իսկապես, և դա ես ոչ թե սա հայտարարում եմ այստեղ, այլ պարզապես դրա մասին եմ փաստում բազմաթիվ տեսանյութերը, լուսանկարները, որ կան, և նաև ազգային ժողովի նախագահության մակարդակով հայտարարությունները, որ մենք խնդիր չունենք, հետո թե ոնց առաջացավ այդ խնդիրը, ես չեմ կարող ասել, ուրեմն դրանք ինչ-որ քաղաքական պրոցեսների արդյունքում առաջացան, նշանակում է մենք հիմա ինչ-որ քաղաքական հարցեր ենք լուծում սահմանադրական դատարանի հետ։ Շատ լավ, մենք բոլորս ընդունում ենք, որ սահմանադրական դատարանը պետք է բարեփոխել, բայց արդյոք դա պետք է անել այսպիսի քաղաքական ենթատեքստերով և այսպիսի հապճեպությամբ։ Տիկին Սամսոնյան, այս օրերին քննարկվում է նաև ամանորի միջոցառումների համար տրամադրվող բյուջեն, ոսկե Երևան քաղաքի մասին է, և մարդիկ նշում են, որ չի կարելի նման խնդիրներ ունեցող հասարակության պայմաններում աղքատության 30% աղետի գոտի և այլն և այլն այսքան ահռելի գումար տրամադրել։ Սրանի հավելում են այսօր համացանցում մի լուսանկար է տարածվել, որտեղ Հայկ Մարությանը 2013 թվականին խիստ տոնայնությամբ դժգոհում է, թե ինչպես կարելի այսքան գումար տրամադրել, երբ վաղը արթնանալու ենք ճաքճքած կամ փոսերով ճանապարհներով, ես մեջբերումը մոտավոր եմ անում։ Որն է ձեր մեկնաբանությունը սրա շուրջ։ Գիտեք, ես ինքս թե որպես ավականի միշտ դեմ եմ եղել այդպիսի ծախսերին, և հարց եմ բարձրացրել, արդյոք դա չի կարելի անել ավելի օպտիմալ միջոցներով։ Մարդիկ ասում են, դուք չար և նախանձեք, դուք չեք ուզում, որ մենք ամանորին ուրախանանք, դուք չեք ուզում, որ մենք տոնածառ ունենանք։ Այդ իսկ պատճառով ես մտածում եմ, արդյոք արժի այս հարցի վրա կենտրոնանալ։ Բայց օրինակ մեր գործընկերները, որ ի պատասխան մեզ ասում են, որ դուք զբաղվում եք պոպուլիզմով, այսօրվա այդ լուսանկարը տարածվել են ի հակադարձում են մեր գործընկերների, որ տեսեք, որ դուք էլ եք դրա մասին ժամանակին խոսել, և ամեն ինչին կա չափուսաման, և ամեն ինչին կա ամոթ, եթե դուք դրա մասին ժամանակին խոսել եք, իսկ հիմա դրա մասին խոսեցողներին ասում եք պոպուլիստ, դուք ինչով եք զբաղված, դա պարզապես ես կարծում եմ ամոթ է, իսկ թե ծախսերը շատ են, ծախսերը քիչ են, գիտեք, թող Երևանի քաղաքացիները մտածեն այդ մասին, եթե նրանք ուզում են այդքան մեծ ծախսերով տոնակատարություններ անել, գնալ համերգի, ես դեմ չեմ, որ մեր քաղաքացիները ուրախանան, ի սրտե ուրախանան, որովհետև նոր տարին տարվա մեջ լինում է մեկ անգամ, բայց երբ հետո մեր քաղաքացիները մեզ դիմում են մի հարցով, որ
ջրատարն է, տանիքն է, չգիտեմ, այս խնդիրն է, այն խնդիրն է, մենք դիմում ենք քաղաքապետան, քաղաքապետան ասում է, փող չունեմ, այս բանին միջոցներ չեմ հատկացնում, այդ դեպքում մենք որ պատասխանում ենք քաղաքացիներին, որ միջոցներ չկա, խնդրում եմ քաղաքացիներին մեզանից ուղակի չնեղանալ, որտով ինչ ասում ենք, մենք այսօր ասում ենք վաղվա համար։ Աստորեն, իշխող թիմը խոսում էր մահվան վերելակների, գազելների, հուսահատության գազելների մասին, բայց նախկինների գործելավոճը, որ այդքան քննադատում են, շարունակում է, հա, այդ տրամաբանությանն ենք գալիս։ Չեմ մասի նախկինների գործելավոճն են շարունակում, ուզում են, ցանկություն կա լավ բան անելու, բայց իրենց կառավարչական ունակությունները, իրենց կազմակերպչական ունակությունները չեն բավարարում դրան։ Հիմա օրինակ տրանսպորտի հարցով մենք ունենք տրանսպորտային համակարգի մոդել, մեզ գումար ենք վճարել, մոտավորապես 600 000 դոլար էր նստել Երևան համայնքի վրա այդ ուսումնասիրությունը, որը մենք պատվիրել ենք անգլիացիներից։ Հիմա այդ խորհրդատվական այդ աստղաբաշխական թվերով խորհրդատվությունը գնում է պարզապես ջուրն է ընկնում, որովհետև մենք այսօր չկա, համակարգ չեն ներդնում, ավտոբուսներ են փոխում, բայց դա չի նշանակում, որ համակարգ են ներդնում։ Այսինքն, գիտեք խնդիրը որն է, մենք կարող ենք հիմա փոխել բոլոր ավտոբուսները, բայց դրանք շարունակեն աշխատել նույն ոճով, այսինքն վարորդների աշխատանքային գրաֆիկը չփոխվի, նրանց աշխատանքային տեսքը չփոխվի, ընթացքում ծախսատարությունը ավելանա, գինը թանկանա, այսինքն լիքը հարցեր կա, եթե մենք չենք փոխում համակարգը, ու հիմա դժվար է մարդկանց բացատրել, որ հարգելի քաղաքացիներ, պարզապես ավտոբուսը ավտոբուսով, նոր ավտոբուսով փոխարինելով մենք տրանսպորտային համակարգի հարցը չենք լուծում, որովհետև ձեզ առավոտ պետք է ըստ գրաֆիկի գնալ գործի, ձեզ պետք է որ դուք առանց խցանումների հասնեք աշխատանքի, ձեզ պետք է որ դուք իմանաք, թե այդ պահին որ ավտոբուսն է գնում ըստ գրաֆիկի, որ դուք կանգառում երկար հերթեր չունենաք, ձեզ պետք է որպեսզի վարորդները լինեն պատշաճ հագնված, որպեսզի ավտոբուսում լինի կարգ ու կանոն, դուք իմանաք ձեր իրավունքները, այսինքն այն ինչ կա քաղաքակիրթ երկրներին համապատասխան, ինչպես մարդիկ օգտվում են հասարակական տրանսպորտից, բայց այսօր եթե մենք ուղղակի ավտոբուսը փոխում ենք մեկ այլ ավտոբուսով եւ այս ամեն ինչը չենք փոխում, ավտոբուսները, այս ավտոբուսները եւս գնալով մաշվելու են եւ մենք նորից կանգնելու ենք նույն խնդրի առաջ, այսինքն այս իշխանությունը, քաղաքային իշխանությունը ինքը համակարգային մտածելակերպ ընդհանրապես չունի, ինքը խնդիրներին նայում է այս պահին ինչ անենք, հենց այս ինչ որ թքեն կպցնենք արագ, ես չգիտեմ, եթե կարող են այսպես ինչ որ լավ բան անել, ես խորապես կասկածում եմ, եթե այս մոտեցումներով հաստատ չեն կարողանալու։